Բարի երեկոմ, Ուրբաթորը ազգային ժողովում հանրային լսումներ էին Եվրամիության անդամակցելու հայտ ներկայացնելու համար 4 ամիս ժամկետում հանրակվե անցկացնելու թեմը։ Աշխարհակաղակական այս զարգացումների ֆոնին արդյոք արդարացված է նման հարցը օրակարգ բերելը։ Այս թեմայի շուրջ այսօր կբանավիճեն ազատ քաղաքացի հասարակական կազմակերպության ղեկավար Հովսեփ Խուշուզյանը եւ քաղաքագետ Գարիկ Քերյանը։ Բարի երեկո, պարոնակ, շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար։ Պարոն Խուշուզյան, ինչ հաշվարկներ կան արևմտամետ ուժերի այս նախաձեռնության հիմքում։ Հաշվարկը շատ պարզ է։ Կամ անվտանգային լրջագույն խնդիր, ՀԱՊԿ-ում մնալը դարձել է սպառնալիք։ Երկրի ղեկավարը ինքն առաջի դեմքն է, որ ասում է, որ երկու երկրներ ՀԱՊԿ-ի անդամ ըստ էության Ադրբեջանի հետ միասին նախապատրաստել են այս ագրեսիան Հայաստան դեմ 20 թվականին։ Եվ նման պայմաններում մնալ ՀԱՊԿ-ում, մնալ ԵԱՏՄ-ում, որը նաև տնտեսական լրջագույն խնդիրների առջև է գնալով, խորանում են այդ խնդիրները, կանգնում են այդ խնդիրների առջև, մենք տեսանք ռուբլու կհավիժումը, սանկցիաների հետևանքների խորացումը եւ նաեւ ռիսկերը, որ Ռուսաստանը ինքը ցանկացած մեր քայլ, որը բերում է մեր անվտանգության ավելացմանը, մեր տնտեսական բարեկեցության ավելացմանը, կարող է դիտարկի որպես իր համար անցանկալի եւ որոշակի պատժամիջոցներ կիրառի, որի նախադրյալները մենք տեսել ենք արդեն անցած տարվա դեկտեմբերին, երբ որ լարսը փակեցին եւ միջև Հայաստանի իշխանությունները չասեցին, որ եթե փակ պահեք, մենք դուրս կգանք ԵԱՏՄ-ից, չբացեցին։ Պարոն Խուշուզյան, բայց Հայաստանը խոսում է, ու ՀԱՊԿ-ի դեպքում գոնե խոսում է, որ սա առաջրել է եւ ինքը կորոշի, թե երբ է դուրս գալիս։ ԵԱՏՄ-ի մասին ընդհանրապես խոսք չկա, այսինքն եթե Հայաստանը նման գործընթաց չի նախաձեռնել, ինչպես են գնում դեպի Եվրամիություն։ Այս դրամասն է խոսքը, որ եթե գնում ենք դեպի Եվրամիություն, իսկ այդ կուրսը ըստ էության որոշակի բանաձևմամբ վարչապետը հայտարել է դեռ անցած տարվա հոկտեմբերին Եվրոպարլամենտում ունեցած իր ելույթում, երբ որ ասել է մենք պատրաստ ենք այնքան մերձենալ Եվրամիությանը, որքան Եվրամիությունը հնարավոր կհամարի, ու այդ շրջանակներում շարունակվել է նաև խորացումը, թե անվտանգային, թե ռազմաքաղաքական ոլորտում։ Մենք ունենք արդեն բազմաթիվ պայմանագրեր եվրոպական երկրների հետ, Միացյալ Նահանգների հետ ռազմավարական երկխոսությունը վերաճեց ավելի բարձր մակարդակի ռազմավարական համագործակցության։ Մենք ունենք միջուկային խարտիա Միացյալ Նահանգների հետ։ Այս բոլորը ցույց է տալիս, որ իշխանությունները տանում են այդ ուղությամբ, բայց հիմա ձեր ասածը իհարկե վերաբերում է նման նրան, որ տրամաբանական հանգրվանը Եվրամիության անդամակցությունն է այս գործընթացի, եւ այդ անդամակցությունը առանց Եվրասիական տնտեսական միության այդ մաքսային միասնական գոտուց դուրս գալու հնարավոր չէ, եւ համապատասխանաբար նաեւ ՀԱՊԿ-ը իհարկե ՀԱՊԿ-ից դուրս գալու, առանց դուրս գալու հնարավոր չէ, դրա համար այդ երկուսն էլ օրակարգային հարց պետք է դառնան եւ բացվի դրանից։ Ինչեր հանրակվեն, թե հանրակվեից հետո ձեր։ Հանրակվեն մանդատ է տալու իշխանություններին այդ բոլոր գործընթացները սկսելու համար։ Պարոն Քերեն, ձեզ համար կարծում եմ ական հետևը այս գործընթացը ել ավելի է սրելու Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները։ Հիմա ճիշտ է արդյոք Հայաստանի արտաքին քաղաքականության այս կուրսը, այն դեպքում երբ Հայաստանը հայտարարել է, որ մեկի հաշվին մյուսի հետ հարաբերություններ չի զարգացնելու, արդյոք հակառակը չի ստացվում։ Այո, ինչ որ միտեղ կարող է հակառակը ստացվել։ Ի դեպ ես ասեմ, որ Հայաստանի եվրոինտեգրման կուրսը դա նոր չէ եւ այս 4 քաղաքական ուժերի նախաձեռնությունը չէ, որ մեզ տեղյակ պահեց, որ Հայաստան ունեցել է նման քաղաքական ուղղություն։ Ունեցել է, բայց մեկ օրում ԵԱՏՄ-ը որոշել մտնել։ Երկար ժամանակ եւ ազգային անվտանգության ռազմավարության մեջ, եթե նայեք, միշտ եղել է եվրոպական ինտեգրացումը որպես ինտեգրումը, որպես գերագույն մեր տնտեսական եւ քաղաքական գերակայություն։ Իհարկե 2013 թվականին, ճիշտ եք ասում, մեկ գիշերանցակում որոշումը փոխվեց եւ Հայաստանը հրաժարվեց ստորագրելու ասոցիացիոն պայմանագիրը, բայց այն ժամանակ այլ իրավիճակ էր, այդ ժամանակվա իշխանությունները բացատրեցին դա Ղարաբաղյան հակամարտության եւ անվտանգայի խնդիրներով։ Բայց միաժամանակ նկատի ունեցեք, որ 2017 թվականին ստորագրվեց Եվրոմիության հետ համապարփակ համագործակցության այդ պայմանագիրը, եւ դա հիմա գործում է, եւ այդ պայմանագրի համաձայն մենք Հայաստանի Հանրապետությունը զարգացնում է իր հարաբերությունները Եվրոմիության հետ։ Պարզապես այս պարագայում, երբ որ մենք ունենք շատ լուրջ խնդիրներ անվտանգային կատարել եւ աշխարհակաղակական շատ բարդ իրավիճակ է ստեղծված, կատարել նման կտրուկ շրջադարձեր փոքր պետության համար դա հղի է շատ լուրջ վտանգներով։ Բոլորը այսօր սպասում են այդ ճակերտավոր երրորդ համաշխարհային պատերազմի ավարտին, որը ցույց կտա, թե ով ինչ արդյունքներով դուրս եկավ։ Շարունակել մնալ ՀԱՊԿ-ում եւ ԵԱՏՄ-ում։ Գիտեք ինչ, ՀԱՊԿ-ում Հայաստանը համարյա թե արդեն չկա, որտեւ այս վերջի 2-3 տարվա գործողությունները, հատկապես վերջի 1 տարվա ցույց է տալիս, որ հարաբերությունները
սառեցվածը ինչնայած հապկի կանոնադրության մեջ չկան նման կետ սառեցված անդամի իմաստու, բայց համարա թե չի մասնակցում, բայց հիմա տեսեք, Եվրամիությունը ինքը տնտեսական կառույց է, չէ՞, ինտեգրացիոն կառույց է, Եվրամիության անդամ պետությունների անվտանգային կառույցը դա ՆԱՏՕ-ն է։ Հիմա եթե մենք սառեցնում ենք, մենք դուրս կանք ԱՏՄ-ից, չէ, եւ որոշենք գնում ենք Եվրասիական միություն, այստեղ լուրջ տնտեսագիտական հաշվարկ Եվրամիություն, այստեղ լուրջ տնտեսագիտական հաշվարկներ են պետք։ Արդյոք Հայաստանի տնտեսությունը կարող է Եվրամիության անդամ դառնալուց հետո դիմագրավել այդ մրցակցությանը։ Արդյոք մենք կարող ենք լուծել էներգետիկ անվտանգության, կոմունիկացիաների խնդիրները։ Արդյոք մենք այն գործընթացի պայմաններում, որը որ ներկայումս ընթանում է Վրաստանում, որը ստացավ նույնիսկ Եվրոմիության անդամության թեկնածուի կարգավիճակ, բայց հիմա կարծես դրեյֆ է կատարում հեռանալով, չէ՞, արևմտյան։ Այստեղ մի բաց դադար տանք, պարոն Քերան։ Պարոն Խուշուդյան, երեք նկատառում եմ նշել, մեկը որ մենք դուրս ենք գալիս փաստորեն, ցանկանում ենք դուրս գալ անվտանգային եւ տնտեսական կառույցներից եւ անդամակցում ենք տնտեսական կառույցին, երկրորդը այս աշխարհակաղակական իրավիճակում կտրուկ շրջադարձը կարող է վնասակար լինել Հայաստանի համար։ Եվ երրորդը, արդյոք այս որոշման հիմքում կա տնտեսական հաշվարկ խնդրը։ Սկսենք մեջ տեղինից, որ կտրուկ շրջադարձը, կտրուկ շրջադարձը հենց այս դեպքն է, որ պետք է հասկանալ, որ լրիվ հակառակն է, եթե մենք հիմա կտրուկ շրջադարձ չենք անում, այ դա է անվտանգությունը վնասելու, որտեվ ելի եմ ասում, Ռուսաստանը գտնվում է ոչ լավագույն իր պատմական ժամանակափուլում, հա, եւ ֆինանսական, տնտեսական առումով գնալով վատարանում է այնտեղ վիճակը, սանկցիոն քաղաքականությունը նրա հանդեպ շարունակվում է, ռազմակաղական մեկուսացման մեջ է գտնվում, եւ նման պայմաններում մնալ այդ երկրի հետ նույն դաշինքում մեր համար է խիստ վտանգավոր։ Եվ այլ չեմ խոսում նրա մասին, որ մենք կորցրած հնարավորությունների նաեւ հսկայական, այսպես ծաղկաբույլ ենք ունենալու, եթե մենք չենք միավորվում հիմա Եվրոմիության հետ, որը որ այսօր ցույց է տալիս իր հետաքրքրվածությունը աննախադեպ, թե Եվրամիություն, թե Միացյալ Նահանգները։ Այսպիսի բան Հայաստանի հանդեպ այսպիսի ուշադրություն երբեք չի եղել, եւ սա միայն այցելություններ չեն, սա ռազմակաղական պայմանագրեր են, սա մատակարարումներ են զենքերի, որի կարիքը մենք ունենք անվտանգության համար։ Հիշենք, որ Ռուսաստանը մեզ չի մատակարարում զենք, եւ մեզ ուղիղ ասել են, որ եթե դուք դուրս եք գալիս հապկից, իսկ դա անխուսափելի է, եւ վարչապետն էլ ասաց, որ դա ընդհանուր ժամանակի հարց է, դուրս եք գալիս, ուրեմն հույս չունենաք, որ ԵԱՏՄ-ի բարիքներից կկարողանաք օգտվել։ Թե ինչ բարիքներ ենք ստանում ԵԱՏՄ-ից, պարզ չի, որտեվ այդ հսկայական ապրանքաշրջանառությունը, որ տարեստարի աճում է, շատ քիչ բան է դրանից մնում պետությանը։ Դա զուգահեռ ուրեմն իմպորտի եւ էքսպորտի մասին է, հա, որը որ օգտվում են մի քանի խոշոր ուրեմն ձեռնարկատերեր։ Այս ժամանակ Հայաստանի առևտրաշրջանառության մեծ մասը Ռուսաստանի հետ է, եւ Հայաստանի ապրանքները Եվրամիության կողմից մեղմ ասած ընդունելի չէ։ Ես դա ասում, որ այդ ապրանքաշրջանառությունը Ռուսաստանի հետ է, դա ուղղացված փուչիկ է Հայաստանին անել, ապրանքաշրջանառություն է, հասկանում եք, երբ որ Միացյալ Նահանգներից հերախոսներ են բջջային վերցնում, գնում այն ինչ որ ուրիշ տեղերով արգելում են Միացյալ Նահանգները դա Ռուսաստան գնա, բերում են Հայաստանի միջոցով վերարտահանում են, չնչին գումարներ մնում է այստեղ, չնչին, եւ մնացածը դա մեր տնտեսության խնդիրն է։ Ինչ են շնորհակում այդ տնտեսական խնդիրը։ Հայաստանը ինչու՞ չի դիվերսիֆիկացնում իր առաքաշրջանային դիվերսիֆիկացնում Եվրամիության հարց չի, այստեղ ապրանքների որակի բարձրացման հարց է, որը որ 30 տարի մենք Ռուսաստանի հետ նույն մաքսային միության մեջ ենք, որտեղ միայն ԵԱՏՄ-ն չի, հա, ԱՊՀ-ի գոտին էլ նույն միասնական մաքսային գոտի էր։ Եվ մենք տեսանք, ինչ տնտեսություն կառուցեցինք, չէ՞, օլիգարխիկ, մենաշնորհայնացված, որևէ մրցակցությանը չդիմացող տնտեսություն է, շատ ցածր արդյունավետությամբ։ Եթե ապրանքների որակը դեռ չենք բարձրացրել, ինչպես ենք պատրաստվում գնալ Եվրամիության։ Չէ, այդ պատմությունը չի, որ ձուն թե հավա առաջինը, հա, մենք հակառակը պետք է Եվրոմիությանը միանանք, որ այդ ստանդարտներին համապատասխանեցնելու համար միջոցներ, տեխնոլոգիաներ ստանանք։ Դա է ճանապարհը, եվրոպական երկրները, որոնք անդամակցել են Եվրամիությանը, այդ ճանապարհով են անցել։ Հասկանալի է, որ տնային աշխատանք որոշակի կա կատարելու, միջև ընդունվել է, եւ իրենք այնպես չի, որ հենց գրկաբաց սпасելու են, հենց մենք դիմենք միանգամից ընդունեն։ Դիմելուց հետո ճանապարհ է բացվելու, եւ այդ ճանապարհը մենք պետք է անցնենք, բայց այդ ճանապարհը անցնելու համար էլ իրենք օգնելու են եւ ֆինանսապես, եւ տեխնոլոգիաներով, ոնց որ մյուս երկրների դեպքում է եղել։ Հիմա անվտանգային եւ տնտեսական կառույցից դուրս գալով միայն տնտեսական կառույցին անդամակցելու մասին։ Ո՞վ ասում է միայն։ Ինչ է տալու ինչպես ապահովվելու անվտանգությունը։ Հիմա տեսեք, նախ մենք անկախ նրանից, որ ՆԱՏՕ-ի կազմում նույնիսկ չենք դիմել մտնելու համար, բայց ՆԱՏՕ-ի անդամ երկրների հետ արդեն ստորագրում ենք երկկողմանի ռազմատեխնիկական համագործակցության եւ ռազմական տեխնիկայի մատակարարման պայմանագրեր։ Մեկ, երկրորդը
խաղության գործիքը, որը առայժմ արկախվեց Հունգարիայի ուրեմն վետոյի պատճառով, վաղ թե ուշ գործելու է եւ ես այստեղ մի քիչ չեմ համաձայնվի պարոն Քերյանի հետ, որ միայն ՆԱՏՕ-ն է անվտանգային մասը այնտեղ, ունենք իրենք ունեն անվտանգային բաղադրիչ, որը բավականին զորեղ բաղադրիչ է, դրանով զենք են մատակարարում Ուկրաինային միլիարդավոր դոլարների։ Եվ դա հենց համաեվրոպական մի գործիք է, որը որ Հունգարիայի հարցը կլուծեն, իսկ ես վստահ եմ, որ կլուծեն, դա կսկսի գործել նաև մեր համար, որտեղ մենակ մեր խնդիրը չի, որ Հունգարիան բոզերը տնգում է եւ խանգարում է, հա, եւ Ուկրաինայի խնդիրն է, Ռուսաստանի հանդեպ սանկցիաների խնդիրն է, հազար ու մի հարց։ Եվ մնացածը արդեն երկկողմանի մակարդակով մենք արդեն խորացնում ենք։ Հիմա արդեն նույնիսկ քննարկվում է Ֆրանսիայում, տեսեք, հասարակական այս գործիչների եւ քաղաքապետի կոչը, որ ֆրանսիական զորք մտցվի Հայաստան, այս ռազմաբազա ֆրանսիական տեղակայվի, հա, խոսք չկա, չէ՞, ոչ ՆԱՏՕ-ի անդամության մասին առայժմ, ոչ էլ նույնիսկ հապկից դուրս գալու մասին հենց խոսք չկա, բայց դե պարզ է, առանց հապկից դուրս գալու պաշտոնապես մենք դա չենք կարողանալու անել, որտեղ 2010 թվականի փոփոխությունները հապկի կանոնադրության մեջ սահմանափակել են մեր ինքնիշխանությունը, նույնիսկ մեր սեփական տարածքը տնօրինելու մասով, առանց Ռուսաստանի համաձայնության, այլևս, ու հապկի համաձայնության, բայց հասկանում ենք, որ դա Ռուսաստանի մասին է խոսքը, չենք կարող ոչ այլ բազա տեղակայել, ոչ էլ նույնիսկ տարածել որևէ այլ զորքեր, այլ երկրի զորքեր մեր տարածքում։ Պարոն Քերան, տեսեք, հիմա ինչ է անում Հայաստանը։ Հայաստանը ունի դաշնակցային գործընկեր, որը իր դաշնակցային պարտավորությունը չի կատարում։ Նախ կարող եք ասել դրա համաձայնենք, թե չէ։ Ինչ է մնում Հայաստանին, եթե ոչ թողնել այն անվտանգային կառույցը, որի երկու պետությունները, ինչպես Հայաստանի ղեկավարն է հայտարարում, Հայաստանի դեմ պատերազմ են նախապատրաստել եւ Բելարուսի ղեկավարը անգամ չի թաքցնում եւ այդ մասին հայտարարություններ անում։ Ինչ պետք է անի Հայաստանը, շարունակի ձևացնել, որ ոչինչ չի եղել եւ իր գործընկերությունը խորացնի այդ երկրների հետ։ Ես այդպես հակում չունեմ հիմա արդարացնել Ռուսաստանի քաղաքականությունը։ Ես համոզված եմ, որ մի 50 տարի հետո Ռուսաստանի պատմությունը գրեն, անպայման գրելու են, որ Պուտինը տապալեց Հարավկովկասյան քաղաքականությունը, որի հետևանքով ռուսական ազդեցությունը իհարկե գահավիժում է։ Բայց տեսեք իրավիճակը ինչպիսին է։ Մեզ թվում է Հայաստանում, որ Ռուսաստանի ղեկավարները գիշերը քնում, առավոտյան զարթնում են եւ որոշումներ պիտի անպայման ընդունեն ելնելով Հայաստանի ազգային պետական շահերից։ Մենք մոռանում ենք, որ Ռուսաստանը դեֆակտո այսօր համաշխարհային պատերազմի մեջ է։ Ռուսաստանը այսօր պատերազմում է միայնակ աշխարհի թիվ 1 ամենահզոր գերտերության, Միացյալ Նահանգների եւ Եվրոմիության 27 թե 28 անդամ երկրներ, որոնք իրենց ամբողջ ռազմատնտեսական պոտենցիալը դրել են Ուկրաինայում եւ փորձում են Ռուսաստանի պարտության մատնել այս պարագայում։ Բանկ իրենք լավ են անում։ Խոսքը Հայաստանի ղեկավարության որոշման մասին է։ Ես հիմա դա եմ ուզում ասեմ։ Հիմա այս իրավիճակում Ռուսաստանը որոշումներ է ընդունում ելնելով Ուկրաինական ճակատում իրադարձությունների զարգացումից։ Եվ այս պարագայում մենք եթե մեղադրում ենք Ռուսաստանին, որ այստեղ ակտիվ չի, ինքը իհարկե ճիշտ է, եւ այստեղ չի պաշտպանում այնպիսի համառությամբ մեր շահերը, որը նախատեսում էր միջտաշնակցային պայմանագրը, եւս ճիշտ է, բայց միաժամանակ պետք է, ես իրողություն եմ ասում ձեզ, ուզում եք գնահատական տվեք, ճիշտ է անում թե սխալ է անում, բայց Ռուսաստանը պարզապես ռեսուրսային առումով այսօր ի վիճակի չէ հարավային Կովկասում վարել ակտիվ քաղաքականություն եւ կատարել իր դաշնակցային պարտավորությունները, բայց եթե մենք ելնելով այս հանգամանքից Ռուսաստանին ճանապարհում ենք այնտեղ, որտեղից որ ինքը եկել է, մենք մոռանում ենք մի 2-3 հանգամանք։ Առաջինը, տեսեք, պարոն Օսեփյանը նշեց, հայ, պարոն Խուրշիդյանը կներեք, նշեց Ֆրանսիայի ռազմատեսակ ռազմաքաղական համագործակցության մասին, նույնիսկ նշեց, որ Հայաստանում կարող են ֆրանսիական զորքեր լինել։ Մենք հիմա պետք է նկատի ունենանք ոչ միայն Ռուսաստան, այլ մեր հարևանները ինչպես են վերաբերվում սրան։ Մենք ունենք Իրան, արևմուտքի թիվ 1 թշնամի պետությունը, որը ենթարկվում է ուրեմն խիստ պատժամիջոցների, Ռուսաստանը ունի Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ համագործակցության որոշակի ձևաչափ, ուրեմն Վրաստանը այսօր շարժ է կատարում դեպի ոչ արևմտյան դիրքեր, եւ այս պարագայում, երբ որ Նախիջևանում ենք, այսօր ես կարդացի արևմտյան Ադրբեջանի վերաբերյալ մեծ միջոցառում է, եւ ըստ էության Ադրբեջանը չի ճանաչում հայկական պետության գոյությունը նրա թիկունքում, Թուրքիան է եւ կա Ադրբեջան, Ռուսաստան, Թուրքիա այս համագործակցությունը։ Ինչ անել, պարոն Քերեն։ Ամենաճիշտը այս պահին, ես նորից եմ կրկնում, սկզում ասած, կտրուկ շարժումներ աշխարհակաղակական բնույթի չպետք անել, մի տեղից շարժվել մյուս տեղ, մի կառույցից այս մյուս տեղը, շարժը կատարել առանց հաշվի առնելու վտանգները, որը որ կարող են գալ, եւ պետք է առաջը սպասողական իրավիճակ
պետք է ստատուս քվոյի որոշակի պահպանում, միինչեւ որ մենք տեսնենք այս ընդհանուր համաշխարհային այս ոնց որ ասած խառնաշփոթը վերջերս ինչով է դուրս գալու։ Իսկ ուշացած լինի արդեն մեր որոշումը այդպես։ Եթե մենք շտապենք, մենք կարող ենք հայտնվել շատ ծանր վիճակում։ Իհարկե, ասածը արձագանքեք, շտապել պետք չէ։ Շտապել պետք չէ։ Տեսեք, Անկերյան, դուք ասում եք, որ 2022 թվականից Պաստորյան Ռուսաստանը սկսեց չկատարել իր պարտավորությունները, քանի որ մտավ համաշխարհային պատերազմի մեջ։ Ավելի ճիշտ, ինքը ագրեսիա ենթարկեց Ուկրաինային, հիմա լավ ձեր ձևակերպումն է։ Միինչև այդ կատարում էր իր պարտավորությունները։ 2008 թվականից ինքը սկսեց զենք մատակարարել Ադրբեջանին, նորագույն սպառազինություններ բավականի մեծ ծավալի, 4-ից 5 միլիարդ դոլարի։ Դա է կատարել է պարտավորությունները մի երկրի հանդեպ, որը որ գտնվում է պատերազմի մեջ, ըստ էության սառեցված պատերազմի մեջ Ադրբեջանի հետ։ Այնպես որ ես կարծում եմ, որ այդ փաստարկները հիմնավոր չեն, եւ զենքը, որը խոստացել էր եւ փողնավերցել էր մեզանից Ռուսաստանը, չեր մատակարարում միջև պատերազմը նաեւ։ Մենք 20 թվականից այդ գործարքը կա, փողը տրված է, դա մեր սпасում 2 տարի։ Լավ, ասենք թե 22 թվականից ինքը այդ զենքի կարիքը ունեցավ, չկարողացավ մեզ մատակարարել, բայց 2 տարին ինչ չէր մատակարում։ Որտեւ նպատակը այլ է, նպատակը այլ է, եւ երբ որ դուք ասում եք, պետք է ճիշտ գնահատել, բայց մենք էլ ենք ասում, պետք է ճիշտ գնահատել այդ վտանգները եւ չտրվել խափուսիկ ինչ որ բաների, նարատիվների։ Ռուսաստանի նպատակը թույլ Հայաստանն է, որպեսզի ինքը կարողանա Հայաստանից մանրադրամի պես այս կտորը տալ Ադրբեջանին, այս բանը միջանց կտալ սրան, այս կտորը տալ Թուրքիային, այս կտորը սրան, այսինքն, որտեվ թույլ օղակը մենք ենք հայտնվել, որտեվ մենք լրիվ հույսը դրել ենք իրա վրա, եւ ասել ենք մեր նախկին իշխանությունները, դեռ Ռուսաստանը կա ու կա, ինչ է լինի, մենք տվել ենք, չէ՞, ամեն ինչ, որ ինքը մեզանից ուզելա, սեփականությունը տվել են Գույք պարկի դիմացով, գազատարները, այդ ամեն ինչ, մենակ թե ինքը մեզ պաշտպանի։ Ինքն էլ ասեց, այսինչ լավ է, լրիվ տրվել է այս երկիրը, մեզ միջև վերջ օգտագործենք, որտեղ էլ տեղ չունի գնալու։ Չեք հիշում ինչ էր ասում Լուկաշենկո, «Կուդա անի ձենուցը»։ Վերջ, արդեն մենք իրանց մտքում, արդեն իրանք, մենք մանրադրամ ենք, վերջացավ։ Հիմա մենք մեր սուվերենությունն ենք վերագտնում, եւ այդ վերագտնելու ճանապարհին ա որ պետքա ապավինենք նաեւ արեմուտքի օժանդակությանը։ Իսկ դուք ասում եք, չէ, եկեք չապավինենք այդ օժանդակությանը, որտեղ հանգարց այդ օժանդակությունը որ ստանանք, մեր հարևանները մեզ վատ կվերաբերեն։ Ինչ նշանակում հարցնել Թուրքիայից կամ Ադրբեջանից կամ Վրաստանից, ես այ Իրանին կանդրադառնամ, թե իրանք կողմ են, թե դեմ են ֆրանսիական բազայի ներկայությանը։ Իսկ Իրանի հետ մենք պետք է աշխատենք, բացատրական աշխատանք տանենք, նաև մեր գործընկերներին խնդրենք, ֆրանսիացիներն ու գերմանացիներն էլ աշխատեն, կներեք, որտեղ իրենք շահեր ունեն այնտեղ։ Ոչ Ֆրանսիան, ոչ Գերմանիան Իրանի ճշնամին, ոնց որ դուք ներկայացիք, թիվ մեկ ճշնամինը չէ։ Իրանը ինքը ճանաչում է ճշնամին Միացյալ Նահանգներին, բայց ոչ Իրանին, բանը Ֆրանսիային կամ Գերմանիային, որոնք նույնիսկ մեծ տնտեսական ներդրումներ ունեցած եղել միջև սանկցիաները, եւ իրենք են կողմ եղել, որ միջուկային գործարքը պահպանվի, եւ լոկոմոտիվն են եղել Օբամայի հետ, երբ որ կնքվում էր։ Այդ Տրամպը եկավ, որ բան արեց, ոչնչացրեց դա։ Ուզում եմ ասեմ, որ եթե մեր գործընկերները մեր հետ միասին Իրանին համոզեն, եւ այդ բացատրական աշխատանքը կկատարվի, որտեղ դրա դիմաց բաներ կարելի առաջարկել, ժամանակ կունենանք այդ ինչ որ մենք կարող ենք առաջարկել դրա մասին էլ կխոսեմ, եւ այդ պայմաններում այո, Ֆրանսիան կարող է իր ռազմաբազան մցնել նաեւ Իրանի համաձայնությամբ։ Մինչ հիմա Իրանը ոչ մի խնդիր չի ստեղծել, ոչ դիտորդական առաքելության տեղակայման, ինչքան էլ Ռուսաստանը ասում է, տեսեք, եկել են շփյունություն անեն Իրանի դեմ։ Իրանը ասում է, բայց ես չեմ անհանգստանում, դու ինչ ես ոտո ձեռ ընկել, թե իմ դեմ շփյունություն, այն մուտիլովկա, որ ասում են, այն կներեք այդ ժարգոնային արտահայտություն ասել, շատ տիպիկա էլի Ռուսաստանի պահվածքի համար դա։ Պարոն Քերան, ներողություն, հիմա կանդրադառնանք։ Պարոն Խուշուզյան, որքան է արդարացրած, տեսեք, մենք անթադ խոսում ենք, որ Հայաստանը տարիներ շարունակ ընկել է Ռուսաստանի ազդեցության տակ, հիմա մի կերպ ազատվել է այդ ազդեցությունից եւ տեղակայել հիմա էլ ֆրանսիական ռազմաբազան էր Հայաստանում։ Արդյոք դա կրկին Հայաստանին չի դնի շատ ուժեղ կախվածության մեջ մեկ այլ պետությունից։ Ոչ, որովհետեւ մենք քաղաքակրթական, աշխարհակրթական շահերի համընկման տեսակետից, եւ դա նշվում է նաեւ մեր հայտարարության մեջ, այդ համաժողովի, որ միջև դեռ լսումներ իրականացվեց ժողովրդական ուժերի հարտակի կողմից, այդ համընկման պայմանը աններում մենք որևէ կախվածության հարց չկա, ոնց որ այսօր Հունգարիան ոչ թե կախված է Եվրոմիությունից, այլ Եվրոմիությունն է կախված Հունգարիայից, ու անդադ գնում է նրա դուրը, խնդրում է սրան էլ կողմ քվեարկես վետո մի դիր, էլի փոքրիկ Հունգարիային, որտեղ Եվրոմիությունը բոլոր իրավահավասար են, հեգեմոն չկա, Ռուսաստանի պես կայսրություն չի, որ մեկը նստի զանգի ասի, «Սենց կանես, սենց կանես»։ Խնդրեմ, պարոն Քերան, սկզբից Ռուսաստանի դաշնակցային պարտավորությունները չկատարելուց մինչև հարևանների հետ հարաբերությունների պարզաբանում եւ ֆրանսիական ռազմավազաներ։ Պարոն Խուշուդյանի ասելուց ստացվում է,
որ Ռուսաստանի նման հզոր գերտերությունը միջուկային արդեն մի 30 տարի է ուզում է Հայաստանը ոչնչացնի, թուլացնում է, պարտության է տատնում եւ այլ եւ այլն եւ ի շահերի համար օգտագործում է։ Եվ ի վերջո Հայաստանը դեռ այդքան ուրեմն երկարատև ուրեմն հայկական քաղաքականության հետևանքով դեռ գոյատևում է։ Ես այդ տեսակետի հետ համաձայն չեմ։ Գիտեք ինչ, իհարկե էական տարբերություն կա։ Ոչնչացնել ասել նկատի ունեք ատոմային քսի վերացնի։ Չէ, դուք այդպես ներկայացրեցիք։ Դուք ասում եք միջուկային տերություն, ի՞նչ կապ ունի միջուկային տերությունը։ Միջուկային զենք չի կիրառելու մեր դեմ, որ ոչնչացնի մեր անկախությունը։ Այսով միջազգային հարաբերության արտաքին քաղաքականության մեջ հենց ուժը հենվում է շատ անգամ ռազմական բաղադրիչի վրա եւ նաեւ պետք է աներ, պետք է հարցակվեր Հայաստանի վրա։ Չէ, ես ձեր ասելու ուրեմն ենթատեքստն եմ ենթադրում, որ դուք մատուցում եք։ Չէ, այդպես հասկացվեց, որ Ռուսաստանը երկարատև ժամանակ թույլատրել է ուզել է մեզ ոչնչացնի եւ մեր անկախությունը։ Այո, անկախությունը ոչ թե պետությունը։ Եվ մենք այտենց հզոր այսօր գոյատևում ենք։ Ես այդ տեսակետից համաձայն չեմ։ Ես այդ տեսակետից համաձայն չեմ, որովհետեւ չմոռանանք, որ մինչև 2020 թվականի պատերազմը Հայաստանը հաղթող պետություն էր, պահպանում էր մոտ 40,000 քառակուսի կիլոմետրի վրա իր վերահսկողությունը եւ դա շատ անգամ պայմանված էր նաեւ Ռուսաստանի աջակցությամբ եւ Ռուսաստանի ռազմաքաղաքական օժանդակությամբ։ Հիմա նայեք, Ռուսաստանի արտաքին քաղաքական գերակայությունը, պարոն Խրշուդյան, հետ խորհրդային ամբողջական տարածքում իր վերահսկողությունը, ազդեցությունը վերականգնելն է։ Այն ինչ որ երբեմն ասում են ԽՍՀՄ 2, չէ՞։ Իսկապես կա այդ ձգտումը եւ այդ ռուսական քաղաքական էլիտայի ուրեմն հերետորաբանության մեջ եւ նրանց գործողությամբ եւ հենց հիմա պատերազմը Ուկրաինայում դրա վառ ապացույցն է։ Ասպարագայում մենք պարզապես այդ որ դուք փաստերը բերեցիք զենքի վաճարկի հետ, ճիշտ եք ասում, ես էլ գիտեմ այդ մասին։ Սա նշանակում է պարզապես, որ մենք փորձենք Ռուսաստանին համոզել, որ գիտեք ինչ, այդ խորհրդային տարածքում դուք ուզում եք ձեր ազդեցությունը վերականգնել, մենք լավն ենք, մենք մնանք, բայց Ադրբեջանը վատն է, ոչ։ Ադրբեջանը իր տարածքով, աշխարհագրական դիրքով, էներգետիկ ռեսուրսներով, կոմունիկացիաներով, ամեն ինչով Ռուսաստանի համար ստացվեց այնպես, որ այդ քաղաքականության իրականության ժամանակ շատ ավելի կարևոր երկիր դարձավ, հատկապես երբ որ ուրեմն Ռուսաստանի նկատմամբ Ղրիմի միացումից հետո սկսվեց այդ խիստ պատժամիջոցը, Ռուսաստանը կարիք ուներ ուրեմն կապի եւ Իրանի եւ Թուրքիայի հետ։ Այս ամբողջ իրավիճակը թելադրեց Ռուսաստանին։ Ուրեմն թողեք էլի եւ այս ամբողջ իրավիճակը թելադրեց Ռուսաստանին, ուրեմն հավասարակշռություն դնել եւ ինչ որ մի առումով ուրեմն առավելություն տալ Ադրբեջանին։ Ինչու մենք դժվեցինք, սխալ կողմնորոշման բանով, որ մենք չկարողացանք այս ընդհանուր իրավիճակը, ինչպես օրինակ 1920 թվականին մենք մեր քաղաքական այրերը չկարողացանք անխատեսել Քեմալա-բոլշևիկյան մերձեցման վտանգը մեր համար, այնպես էլ մենք 16 թվականից սկսած ուրեմն չկարողացանք կանխատեսել, թե մեզ համար ինչ ուրեմն բանը եւ հետեւանքներ կարող է ունենալ Ռուսաստանի այս արտաքին քաղաքական 13 թվականից սկսած։ Գուցե ինչ պետք է անենք։ Գուցե եւ դուք ճիշտ եք, այո, 13 թվականից։ Սա ուրեմն այլ բանավեճի հարց է, ուրեմն սա պետ իշխանությունների կողմից պետք է ընդունվեր այնպիսի առաջարկները կամ այնպիսի լուծումները հատկապես Ղարաբաղի հարցում, որ մենք 20 թվականին չգնայինք, հայտնենք նման կործանարար պատերազմ։ Բանկերան, հիմա ունենք այն, ինչ ունենք, ասում եմ, ինչու չօգտվել պատմական հնարավորությունից եւ ինչպես դուք եք նշում, Ադրբեջանը ավելի կարևոր երկիր է դարձել Ռուսաստանի համար եւ Եվրամիությունը երբեք, այսինքն հավաքական արևմուտքը այսքան հետաքրքրված չի եղել Հայաստանին Ռուսաստանից անջատելով, ինչու չօգտվել այդ հնարավորությունից։ Գիտեք ինչ, ես ինչու չօգտվել, օգտվել ինչ է նշանակում, օգտվելը նշանակում է հիմա ուրեմն այս այսպեսի կտրուկ շրջադարձ կատարել, խզել կապերը այն ռազմաքաղաքական եւ տեսական կարուսերից, որոնք ինչ որ միտեղ մեր գոյությունը ապահովում են, օրինակ պարոն Խրշուդյանը տվյալներ բերեց, որ Եվրասիական տնտեսական միությունից մենք օգուտ չենք ստանում, ես մի փաստարկ բերեմ, մեր ամբողջ գյուղատեսությունը, որ մեր տեսության մեջ բավականին մեծ չափաբաժին ունի, ինչի շնորհիվ է գոյատևում, այն բանի շնորհիվ, որ մեր գյուղատեսական ապրանքները արտահանվում են Ռուսաստան, մեր էներգետիկան ինչի վրա է հիմնված, ռուսական էժան գազի վրա, մեր ատոմակայանը ով է լիցքավորում, Ռուսաստանը, մեր կոմունիկացիաները առայժմս Հայաստանից դուրս որտեղ են գնում, գնում են դեպի ուրեմն Ռուսաստանով եւ Իրանով, որոնք էլի պրո արևմտյան պետություններ չեն, եւ սահմանների պահպանումը Թուրքիայի հետ եւ այլ եւ այլն։ Հիմա այսպիսի իրավիճակում գիտեք ինչ, ես անկեղծ ասեմ, այնպես չի, որ ես եվրոպական ինտեգրացմանը դեմ եմ,
ընդհակառակը ես հիմա այս ամեն ինչը որ ուզում եմ մեջ այս փաստարկները որ մեջ են բերում եւ ասում եմ որ նման կտրուկ շրջադարձեր մեզ կարող են լուրջ վտանգների առաջ բերել ոչ թե այն բանի համար որ ես դեմ եմ եվրոպական ինտեգրացմանը որ մի հիմարը կարող է վիճել ասել որ օրինակ եվրոպական կառույցները դրանք ավելի զարգացած չեն ավելի բարձր տնտեսական մեխանիզմներով չեն աշխատում որ եվրոպական հիմա պարզապես այնպես իր վիճակը նորից եմ գրում ենք պետք է սпасենք այս երրորդ համաշխարհային պատերազմի որը որ արդեն բազմաթիվ վերլուծական կենտրոններ համարյա թե այդպես են բնութագրում միջև տեսնենք ինչը ինչով է ավարտվում տեսեք ինչ բարձր սցենար կարող է լինել եթե մենք հիմա ուրեմն ինչ որ հակառուսական սողուսով այսպես շրջադարձ են կատարում ով գիտի Ռուսաստանը ինչ ձևով է դուրս գալու եւ ինչպես է վերադառնալու։ Չի, լավ, ես հերթով արձագանք եմ, հա։ Նաեւ գազ երկաթուղի հատ։ Հենց գազից էլ ուզում ես սկսել։ Եվրոպան էլ շատ հարմարավետ տեղավորվել էր ռուսական գազային ասեղի վրա երկար տարիներ, եւ Եվրոպան չհարցակվեց Ռուսաստանի վրա, որ Ռուսաստանը կտրեց այդ գազը մատակարարումները։ Ռուսաստանը որոշեց հարցակվել մի երկրի վրա անկախ սուվերեն պետության վրա եւ Եվրոպան ստիպված էր արդեն այդ հարաբերությունները խզել եւ այդ գազից հրաժարվել։ Եվ ինչ եղավ արդյունքում։ Մեծ կորուստներ տնտեսական, զուտ նրա համար, որ ինքը չէր դիվերսիֆիկացվել եւ նույնիսկ եթե չդիվերսիֆիկացվեն մի տեղից կախված լիներ, բայց այդ մի տեղը պետք է Ռուսաստանը չլներ, որը միշտ հատուկ է եղել իրեն, որ ինքը գազ օգտագործել է աշխարհակահական շահերը առաջ մղելու համար։ Առավել եւս Հայաստանի վրա այդ գազի լծակը ինքը օգտագործելու է։ Եվ օգտագործելու ոչ թե նրա համար, որ մենք ինչ-որ հակառուսական ռետորաբանություն կամ ինչ-որ տեղ գնում ենք, չեն գնում, այլ օգտագործել այն պահին, երբ որ ինքը մեզանից ինչ-որ բան է ուզելու եւ պնդելու է, որ ստանա։ Օրինակ Միջանցք, այսպես կոչված, հա, որտեղ իր ՖՍԲ-ն պետք է կանգնի։ Հիմա դեռ տենց չի պնդում, բայց ինչ-որ պահի կարող է զգա, որ կարող է պնդի եւ կպնդի եւ գազնել կկտրի եւ այլ մենք ուրիշ տեղից արդեն ուշ կլինի մտածել դրա համար։ Դրա համար չի հնարավորություն էլի, դուք հավասարազոր եք համարում ծովերով շրջապատված 1000-ի երկու մուտք ունեցող ամենի նման դաշնակիցներով Եվրոմիությունը հաղթահարեց այս գազային արկելքը եւ մենք բացարձակ ես համարում եմ որ Հայաստանը շատ ավելի լավ վիճակում է քանս Եվրոպան, որովհետեւ Եվրոպան քթիտակ Իրանի պես գազի խոշորագույն պաշարներ ունեցող երկիր չունի եւ նաեւ կոմունիկացիա պատրաստի արդեն գազի մատակարարումների չունի։ Դուք գիտեք որ մենք այդ 2.5 միլիարդը որ ստանում ենք, հանգիստ կարա 5-6 միլիարդի հասնի, եթե անպատասխան այդ կոմպրեսորային կայանները կառուցվեն բանի վրա։ Հիմա թույլ տվեք ես մի հատ ձեր այնքան բան ասացի, ես պետքա բոլորին հասնեմ անդրադառնամ։ Ուրեմն գյուղատեսական մթերքների մատակարարները, այո իհարկե, նախ նշի որ բոլոր Ռուսաստան է գնում, իմացեք որ նաև հարավային երկրներ մենք ուղարկում ենք, որոշ բաներ նույնիսկ Եվրոպա է գնում, բայց իհարկե պետք է որակը բարձրացնել, որպեսզի կարողանանք ավելի լավ տեղ ուղարկել, ավելի թանկ գնով վճարողonak շուկայում, ուրեմն վճարել։ Եվրոպան 550 միլիոնանոց բարձր վճարողonakություն ունեցող բնակություն ունեցող մի շուկա է, Ռուսաստանը գնալով աղքատացող շուկա է, եւ այն որ մենք ԵԱՏՄ-ի մեջ ենք մնում, մաքսային նույն միության մեջ ենք մնում Ռուսաստանի հետ, այդ աղքատացող երկրի հետ, ցույց է տալիս, որ ինքը կամած-կամած իր ապրանքները ավելի շատ կուարկի Հայաստան, քանս մենք կկարողանանք, վաղը նույնիսկ ուզենանք էլ չենք կարողանա, որովհետեւ այնքան էժան է լինելու այնտեղ վաճառքի լինը, որովհետեւ վճարողonak չեն մարդիկ, ռուբլու կուրսը այնքան է ընկնելու, որ ձեր չի տալու մեզ այնտեղ մատակարել, արտահանել, իսկ իրենց ապրանքը այնքան էժանանալու է, որովհետեւ գիտեք աշխատավորցային մասով այդ բան ինքնարժեքի մեջ այնքան է իջնելու աշխատավարձի հատվածը, որ իրենց ցանկացած զիբիլ իրենք կարողանալու են Հայաստան ներմուծել։ Եվ վերջիվերջո բա մեր սնունդը, որ մենք ուտում ենք, ով է հաշվել են առողջական վնասները, որ մենք կրում ենք քաղցկեղից, երրորդ չորրորդ տեղն ենք աշխարհում զբաղեցնում, մյուս բոլոր հիվանդություններից, վատ սննդի, վատ ջրի որակի, այդ ամեն ինչի պատճառով, ինչա՞ թե մենք էժան ամեր մոտ կարողանանք Ռուսաստանը մատակարել, արտահանել, ոչ, պետք է ներդրումներ արվեն, այո, մի քիչ թան կարողան նստի, այո, մի քիչ բիզնեսը ստիպած պետք է ուղերներին զորտա նաև, հիմա կոմֆորտի գոտում են, պարզ է, որ դու թողես այդ տեղ մաքսային գոտում, իրան միշտ է ձեռը տալու այնտեղ վաճառել, ոչ թե Եվրոմիություն։ Իսկ եթե մաքսային գոտում մեջ մտնենք Եվրոմիության հետ, այնտեղ այդ մի առավելությունը ստանում ենք, մյուս առավելությունը կդառնա արդեն որակների բարելավումը, որակի ապրանքների, որ կարողանանք արդեն դիվերսիֆիկացնել նաև։ Եվ մի կարևոր պահ, որ ուզում եմ ֆիքսել։ Հիմա դուք ասում եք Ռուսաստանը ուզում է վերականգնի իր ազդեցությունը ամբողջ հետ խորհրդային տարածքում։ Իհարկե շատ բան է ուզում։ Ինքը կարող է, բայց իր ազդեցությունը վերականգնի մերձ Բալթյան երկրներում։ Ոչ, չի կարող, որտեղ նրանք արդեն ՆԱՏՕ-ի անդամ են, Եվրամիության անդամ են։ Մենք էլ պետք է հասցնենք օգտվել այս պատուհանից, որը բացվել է, ձեր ասած համաշխարհային պատերազմ, ես ասում եմ ամեն դեպքում դա Ուկրաինա Ռուսաստան պատերազմ է, Ռուսաստանի ագրեսիա Ուկրաինայի դեմ, որին այո, օժանդակում են այս կողմից Արևմուտքը, այս կողմից Հյուսիսային Կորեան, հա, բայց մենք պետք է օգտվենք, քանի Ռուսաստանը խառն է, թուլացած է,
օգվենք, ամրապնդենք մեր դիրքերը արևմտյան դաշինքներում, որովհետև երբ որ ինքը էլի նոր վերեր աստվածչանի եթե ունենա, ոնց որ 2001 թվականից հետո այդ նավթի գների պատճառով սկսեց ունենալ եւ այդ իր կայսերապաշտական այդ նկարտումները նորից արտնացան, մենք արդեն լինենք այնպիսի դաշինքներում, որ ինքը ուզենա էլ չկարողանա մեր անկախությունը ոչինչ հասնել։ Պարոնեք, ժամանակը քիչ է, պարոն Քերյան, ըստ ձեզ ինչպիսի զարգացումներ են սպասվում Հայաստանում, եթե այնուամենայնիվ իշխանությունը ականջալուր լինի արևմտամետ ուժերի այս կոչին եւ Հայաստանում անցկացնի Եվրամիությանն անդամակցելու հայտ ներկայացնելու հանրակը։ Ես եթե չեմ սխալվում, երևի պարոն Խուրշիդյանն էլ ինձ հաստատի, ընդհանրապես Եվրամիության անդամակցության գործընթացը չի սկսվում նման հանրակրվերով։ Հայտը ներկայացում են իշխանությունները, երկար ժամանակ գնում է բանակցություններ, այդ ժամանակ բանակցության ժամանակ Եվրամիությունը ներկայացում է իր պահանջները, չափանիշները, որոնք բավականին խիստ են այդ կոպենհագենյան չափանիշներին, դուք գիտեք, եւ դա շատ ծանր է չափանիշներին համապատասխան վերակառուցել ամբողջ տնտեսական համակարգը, հետո կնքվում է պայմանագիր, հետո դա հաստատում է Եվրոպական միության բոլոր երկրները, հետո նոր գալիս են տվյալ երկրում հանրակրվեր են անցկացնում, որով բնակչությունը ասում է այո կամ ոչ, օրինակ Նորվեգիան երկու անգամ հանրակրվեով մերժեց Եվրոպական միության անդամակցությունը, չնայած Եվրոպական միությունը գտել էր, որ Նորվեգիան ժամանակին էլի այդ 80-ական թվականներին, չնայած Եվրոպական միությունը գտել էր, որ Նորվեգիան լրիվ համապատասխան է։ Հիմա հանրակրվի ինչի մասին, հլը թող իշխանությունները գնան բանակցությունների, այդ չափանիշների համապատասխան։ Ես ոչ թե ընդհանրակարգը նկատի ունեմ, այլ քաղաքական ինչ զարգացումներ կհաջորդեն Ռուսաստանի հետ հարաբերություններում, հարևանների հետ հարաբերություններում։ Գիտեք ինչ, Ռուսաստանը հիմա կոնկրետ որոշում չունի Հայաստանի վերաբերյալ հայտի պատճառներով, ոնց որ ես ասեցի, բայց համաշխարհային քաղաքականության մեջ էլի մի տրավմանություն կա, որ տնտեսական կառույցում ես այդ կառույցի ռազմաքաղաքական դաշինքում էլ դու պետք է լինես, եթե նկատի ունենանք, թե դա ինչքան ծանր եւ աշխատատար process է, երկրներ կան 15-20 եւ մինչեւ 30 տարի չեն կարողանում Եվրոպական միության անդամ դառնալ, այս պարագայում ուրեմն սա հանգեցնելու է հակարևմտյան ուրեմն տերությունների եւ քաղաքական ուժերի ուժային կենտրոնների որոշակի դիրքավորմանը Հայաստանի նկատմամբ։ Ադրբեջանի հետ հարաբերությունների սրում սպասելի է այս ֆոնին։ Շատ հնարավոր է, շատ հնարավոր։ Պարոն Խուրշիդյան, խնդրեմ։ Այսինքն պարոն Քերյանը եւս ընդունում է, որ Ռուսաստանը մի սպառնալիք է, որից ուղղակի պետք է զգուշանալ, որ նույն Ադրբեջանից, եթե դուք ասում եք, որ հնարավոր է, պարզ է, որ Ռուսաստանը պետք է հրահարի Ադրբեջանին, ոնց որ միշտ միջև մա արել է 20 թվականից։ Ադրբեջանի արտաքին քաղաքական որոշումների դեղատոմսերը գալիս են հիմնականում Անկարայից, եւ Ադրբեջանի եւ Թուրքիան համապատասխան այսօր ուժային կենտրոններից անկախ են գործում, եւ նրանք երբեմն կարող են քայլեր անել հաշվի չառնելով Ռուսաստանին։ Այդ դեպքում դա համաձայն չեմ, Ռուսաստանը շատ ավելի մեծ ազդեցություն ունի, եւ շահերի համընկնումը Ադրբեջանի եւ Ռուսաստանի այսօր շատ ավելի մեծ է, որտեղ երկուսն էլ խորը ավտոկրատիկ երկրներ են, Թուրքիան գոնե ինչ որ ստանդարտներին համապատասխանում է, ինչ որ պարտավորություններով, ինչ որ կապերով, ցանցերով ազդեցություն կա արևմուտքի կողմից, մանավանդ հիմա երկրաշարժից հետո, գիտեք, ֆինանսական այդ բաներ շատ կախված է, եւ Թուրքիայի պահվածքը վերջին շրջանում մենք տեսնում ենք, ինքն է հորդորում անդադար Ադրբեջանին, որ օգտվի հնարավորությունից, ինչ որ ուզել է ստացել է խաղաղության պայմանագիրը ստորագրի, ինչին ընդդիմանում է Ռուսաստանը հակառակը։ Բազմաթիվ այլ դրվագներ կա 21 թվականին, երբ որ Ադրբեջանն էր խուժեց Հայաստան, Ռուսաստանն էր, Լավրովն էր նախորդ օրը այցելել Բաքու, հա, եւ մենք գիտենք, որ տեղից ճողոպրեցին հենց ռուսական ստորաբաժանումները, թողելով այդ դիրքերը ադրբեջանցիներին, որ գան մտնեն։ Այսինքն դա համատեղ ռուս-ադրբեջանական օպերացիա, այնտեղ Թուրքիայի հետ չկար ընդհանրապես, եւ դա ուղղված էր հենց Հայաստանում իրենց խամաճիկներին իշխանության բերելու համար, ասում իրենց նկատի ունենա ոչ միայն ռուսական, այլ փաստացի նաեւ ադրբեջանական խամաճիկներին։ Հարևանների հետ եւ նույն ձեր գործընկերներն ասում են, օրինակ, դեպի Եվրոպա գնացող Հայաստանի վրա Ադրբեջանը երկու անգամ կմտածի հարձակվելուց առաջ, քան ռուսական բլոկում եղած Հայաստանի վրա։ Դա փաստ է։ Երբ որ մենք հապկի հավատարիմ անդամ ենք, ոչ մի եվրոպական դիտորդներ այստեղ չկային, Ադրբեջանը հանգիստ հարձակվում էր, հա, դիմադրում էր մեր բանակը, շատ դեպքերում բավականին հաջող, բայց մեկ է կորցրեցին արդյունքում 200 քառակուսի կիլոմետր։ Եկան եվրոպական դիտորդները, կանգնեցին, Ռուսաստանը շատ բարկացավ դրանից, շատ նեղվեց, շատ վնասարար քայլեր արեց մեր դեմ, բայց փաստ է, որ Հայաստանի տարածքից դրանից հետո մի սանտիմետր չի փակվել։ Բայց մյուս կողմից պարոն Քերյանն ասում է, այս քայլը
հակաարևմտյան ուժերի կոնսոլիդացիա կառաջացնի Հայաստանի դեմ։ Ինչնակում մենք մեր շահերին սբխով ինչ որ քայլեր ենք անում եւ դրա հիման վրա եթե պետքա կոնսոլիդացվեն, առանց դրա էլ ուրեմն իմացեք իրենք վաղուց կոնսոլիդացված են մեր դեմ։ Չնայած ես էլ եմ ասում, Թուրքիան այդտեղ պետք է մի քիչ առանձին դիտարկել, ինչքան էլ այո, իրենք սերտ կապերի մեջ են Ադրբեջանի հետ, բայց Թուրքիայի վրա ազդեցություն ավելի մեծ է այսօր արևմուտքի, քան Ադրբեջանի։ Ադրբեջանի վրա էլ կարող են, եթե շատ մեծ ջանքեր գործադրեն, բայց այո, իհարկե Ադրբեջանը ունի այդ արժեքը նաեւ արևմուտքի համար եւ շատ դեպքերում ինչ որ բաներ ճիշտվում է, ինչ որ բաների վրա աչք է փակվում, բայց դա էլ սահման ունի եւ այն որ Եվրոխորհրդից վտարեցին անկախ ամեն գազային, նավթային համագործակցության Եվրոպայի հետ, ցույց է տալիս, որ ինչ որ կարմիր գծեր եթե հատում է Ադրբեջանը, այդ հարվածը ինքը ստանալու է։ Հիմա այդ հարվածը շատ ավելի լուրջ կարող է լինել, որտեղ պարզ ասում են՝ դու հիմա խաղության պայմանագիր պետք է կնքես, ոնց որ դու ինքդ ասել ես։ Այս վերջին Բլինկենի նաեւ հերախոսազրույցը, հա։ Այնպես որ ես կարծում եմ Ադրբեջանն էլ բավականին բարդ վիճակում է, թեև ինքն էլ է սպասում աշնանային զարգացումներին, որ հասկանա Տրամփն է ընտրվում, ինչ է լինում, բայց եթե մեր համար դա պատուհան է, որ պետք է օգտվենք միջև այդ հասցնենք, իր համար հակառակը, ինքը սպասում է, որ այնտեղ փոխվի իրավիճակը, որ Իվանիշվիլին Ռուսաստանում հաջողության հասնի, որ Ռուսաստանը Ուկրաինայում հաջողության հասնի եւ Տրամփն էլ Միացյալ Նահանգներում, որ ինքը արդեն ավելի ազատ լինի, դրա համար էլ հենց արտահերթ խորհրդանական ծություններ է անում հիմա, որ ձերքերը ազատվի ժամանակը այն ժամանակ ուրիշ բաներով զբաղված չլինի եւ կարողանա ինչ-որ սանձարձակ բաներ անել։ Ռեպլիկի հնարավորություն մեր հազարամյա պատմությունը ցույց է տվել, որ Հայաստանի դժբախտությունը որտեղից է գալիս, այնտեղից եւ այն պահին, երբ որ նա թողում է իր հարևաններին, երբ որ ինքը իր հայացքը հղում է դեպի արևմուտք, հույս ունենալով արևմտյան օգնության, առանց կարգավորելու ամբողջական։ Եվ այս առումով, օրինակ, երբ որ դուք մի քանի անգամ շեշտեցիք, ինչ անել, ես շեշտեցի չէ, գուցե ստատուս կվոն պահել, միջև տեսնենք իրավիճակը, բայց հիմա կա նաև մի այլ հետարքիր, ուրեմն նախաձեռնում 3+3, որտեղ կան եւ մեր հարևանները, եւ այս տարածաշրջանի ազդեցություն ունեցող ուժային կենտրոնները, որտեղ ես արվել հնարավոր եմ տեսնում մեր անվտանգային խնդիրների լուծումը, որտեղ այդ երեքը ինչ կուզեն Հայաստանի հետ կանեն, Ռուսաստանը, Թուրքիան, Իրանը, ասենց Ադրբեջանն էլ իհարկե, ինչ կուզեն Հայաստանի հետ կանեն, շատ հարմար ֆորմատ է իրենց համար։ Չէ, ես չեմ կարծում, որ այդպես է, 3+3-ում կան ուժեր, որոնք հայկական պետության գոյության համար որոշակի շահագրգռվածություն ունեն եւ մեր բարեկամ երկրներ են, դա Իրանն է, դա Վրաստանն է։ Վրաստան 3+3-ում որտեղ է տեսա Վրաստան։ Դե հիմա ընտրությունից հետո կտեսնենք արդեն, դատարկի աթորը ճիշտ եք ասում, Վրաստանի, Վրաստանը չի մասնակցում, բայց հիմա ընտրություններից հետո, եթե արդյունքը եղավ Իվանիշվիլի քաղաքական ուժի հաղթանակը, Վրաստանը այդտեղ հայտնվելու է։ Այնպես որ կներեք, բայց ես մի ռեպլիկ էլ ես ինձ թույլ տվեք անեմ, որ ասում եք Իրանը բարեկամ երկիր եւ այլն, այո, մենք շատ հարցերում շահերի համընկնում ունենք Իրանի հետ, բայց այն որ Իրանը պարբերաբար փակում է ռազմական մատակարարների ճանապարհը, դա բարեկամական քայլ չի բնական։ Բախոշության, բայց տրամվանչապ ինչ ասենք ակնկալել, որ գազը մատակարարելու մեզ, երբ նման գնահատական եք տալիս Իրանին։ Ֆրանսիայի եւ Գերմանիայի հետ համատեղ պետք է բանակցենք, որպեսզի Իրանը իր շահը տեսնի գազի նույնիսկ ոչ միայն մեզ մատակարելու, այլ նաեւ տարածման դեպի Եվրոպա, որտեղ Եվրոպան դրան պատրաստ է։ Իրանն էլ այդ պաշարներ ունի, տեխնոլոգիաները ունի, հասկանում եք, եւ այդ է որ այդ երանկյունին Եվրոպա, Հայաստան, Իրան, տեսեք, Միացյալ Նահանգների անուն չեմ տալիս նույնիսկ այստեղ, շատ շահավետ կարող է լինել, պետք է այդ ուղությամբ աշխատել։ Եվ ելի եմ ասում, Իրանը մենք տեսանք որևէ դժգոհություն Ֆրանսիայի հետ ամեր համագործակցության զարգացման տեսակետից, եվրոպական դիտորդների ներկայության տեսակետից ոչ մի խնդիր չկա։ Շնորհակալ բանակ բանավեճի համար։ Տարբեր կարծիքների տաղավարում այսօր բանավիճեցին ազատ քաղաքացի հասարակական կազմակերպության ղեկավար Հովսեփ Խուրշուդյանը եւ քաղաքագետ Գարիկ Քերյանը։ Ես Տաթև Դանիելյանն եմ, կհանդիպենք։